Թուրքիայում ավերի իջ երկրաշարժի զոհերի թիվը հասել է 12873-ի, վիրավորը ավելի քան 63000 մարդ, հայտնում է այդ երկրի արտակարգ իրավիճակների նախարարությունը։ Աղետից 3 օր անցել Թուրքիայում չեն դադարում հետ ցնցումները, ըստ թուրքական որոշ աղբյուրների Ադանայից ու Մարաշից տարհանում են բնակչությանը։ Պատճառն այն է, որ խարխլված հիմքերով շենքերում նոր փլուզումներ են լինում հետ ցնցումների հետևանքով։ Այս տեսքը ունի հիմա թուրքական Հաթայը։